Ողջունում եմ համով խոհանոց էջի բոլոր բաժանորդներին և հյուրերին։ Եթե դուք դեռ չեք բաժանորդագրվել ալիքին, առաջարկում եմ սեղմել բաժանորդագրվել և զանգակի կոճակը բոլոր տեսանյութերը առաջինը ստանալու համար։ Առաջարկում եմ պատրաստել անչափ համեղ և արագ պատրաստվող տնական հաց։ Մեկ անգամ պատրաստելու դեպքում անընդհատ պատրաստելու եք։ Բաղադրատոմսը այնքան պարզ է, որ յուրաքանչյուրի մոտ այն շատ լավ կստացվի։ Պատրաստման համար մեզ անհրաժեշտ է 1.5 բաժակ գոլ ջուր, 1 թեյ գդալ խմորիչ, խմորիչը ջրի մեջ լավ լուծում ենք։ Ընդ որում նշված չափաբաժինները 1 հաց պատրաստելու համար են վերցված։ Տեսանյութի ներքևում կթողնեմ հստակ չափաբաժինները, ինչպես բաժակի տեսքով ինչքան ավելացնել և նույնը նաև գրամների տեսքով։ Որպեսի մեր խմորիչը էլ ավելի լավ աշխատի, կարող ենք ավելացնել 1 թեյ գդալ շաքարապս կամ կարող եք նաև չավելացնել։ Հաջորդիվ ավելացնում եմ 3 բաժակ ալյուր, նույն բաժակով ինչ-որ ջուրն էի ավելացրել։ Իհարկե համեղ հաց ստանալու համար չենք մոռանում նաև ավելացնել աղ։ Ավելացնում ենք 2 թեյ գդալ աղ։ Մի փոքր կխառնեմ։ Եվ ավելացնում եմ 2 ճաշի գդալ բուսայուղ։ Խառնում եմ այնքան, մինչ ստացվի համասեր զանգված, ալյուրի գնդեր այլևս չմնան։ Նշված խմորը շատ պարզ է և ձեռքերով հունցելու կարիք չի պահանջում։ Առանց կեղտոտվելու ընդամենը գդալի օգնությամբ խառնում ենք մեր խմորը։ Ահա, խառնելուց հետո մեր խմորը ստացավ նմանատիպ տեսք, այն արդեն պատրաստ է։ Կծածկեմ պոլիեթիլենային թաղանթով և կթողնեմ տաք տեղում, որպիսի հասունանա։ Խմորը թողնում ենք հասունանալու մոտ 3 ժամ։ Տեսեք մեզ մոտ ինչ լավ աճել է մեր խմորը։ Երեք ժամ անց իմ խմորը ունի այսպիսի տեսք, այն շատ լավ աճել է և շատ բղբջակներ են առաջացել։ Խմորը տեղափոխում ենք սեղանի վրա կամ ես նախընտրում եմ յուղաթերթիկի վրա մի անգամից աշխատել, որպեսզի ավելորդ անգամ շրջակայքը չախտոտեմ։ Յուղաթերթիկը պատում եմ լավ ալյուրով, տեղափոխում եմ խմորը, խմորի վրա ևս մի փոքր ալյուր եմ ցանում և ձեռքերի օգնությամբ թեթև հպումներով բացում եմ։ Շատ ուժեղ չենք սեղմում, որպիսի միջի պղպջակները, միջի օդը մնա ներսում և այնուհետև բարձր ու գեղեցիկ խմոր ստանանք։ Այսպես ծրարի տեսքով ծալում եմ և հաղորդում եմ հացի տեսք։ Կարի հատվածը շրջում եմ ներքև և մոտավորապես նմանատիպ տեսք եմ հաղորդում։ Տեսքը արդեն ինքներդ կարող եք որոշել օվալ կամ կլոր տեսք կարող եք հաղորդել։
Մաքրում եմ ավելացված ալյուրը, որպեսզի այն չվառվի եփվելուց։ Եվ դանակի օգնությամբ կտրվածք եմ անում։ Ընդ որում դանակը պետք է լինի բավականին սուր կամ կարող եք ածելի օգտագործել։ Մոտավորապես այսպիսի կտրվածք եմ անում։ Ուղարկում եմ ջեռոտ 250 աստիճանով մոտ 35-40 րոպե։ Ուղիղ 35 րոպե անց իմ հացը պատրաստ է։ Տեսեք որքան գեղեցիկ է ստացվում եւ անչափ համեղ է, հավատացնում եմ ձեզ։ Այն դեռ շատ տաք է, ես չհամբերեցի եւ կտրատեցի, որպեսզի ցույց տամ։ Տեսեք վրայից ստացվում է խրթխրթան, միջից փափուկ եւ անցքերով լի հաց։ Այսքանն էի պատրաստել այսօր ձեզ համար, եթե հավանեցիք տեսանյութը, չեք մոռանում կիսվել ձեր ընկերների եւ հարազատների հետ, իսկ մենք կհանդիպենք ավելի հետաքրքիր տեսանյութերով։ Տեսություն։